Թորոնտոյի հայգետրոնի գոմե Փարիլույս սիրելիներ։ Հայ հորիզոն հերադեսիլի հայդակիրը գարելի է թիդել ամեն շաբաթ օրերը առավոտյան ժամը 9:10։ Նույն հայդակրի գրգնությունը գարելի է թիդել 3 շաբթի օրերը գեսօրվա ժամը 12:01 և 5 շաբթի օրերը առավոտյան ժամը 9:10։ Գարելի է նաև բոլոր հայդակրերը թիդել այցելելով YouTube-ի կամ Facebook-ի մեր էջը։ Այսօրվա մեր հայդակիրը լուրերու բաժին պիտի չունենա, քանի որ հայդակիրը ամբողջությամբ նվիրված է Հոմի Ռուբինյան մանկամսուրի, Բաբայան մանկաբարտեզի, Քոլոլյան նախագծարանի և Լափոյան երկրորդական վարժարանի դարեգան Telethonին։ Ուրեմն կանցնենք հայդակրի գործադրության։ Սիրելի Թորոնտո հայեր, հարավային Անտերոյի, Մոնտրեալի հայրենագիցներ, այսօր առաջին անգամ մլալով Telethon-ը կազմակերպած ենք Հայ օգնության միության Բաբայան մանկաբարտեզի, Քոլոլյան նախագծարանի և Հոմի երկրորդական վարժարանի բյուջեն հավասարակշռելու համար։ Սիրելի հայրենագիցներ, ինչպես տեսակ, այս փեմեն 15 տարիներ առաջ հայտարարեցինք մեր առաջին Telethon-ի բացումը։ Ահավացիկ այս տարի ևս մեր վարժարանի դարեգան Telethon-ի 15-ամյակի արդիվ գտիմենք ծեր աջակցության, որպեսզի մեր վարժարանը շարունակե իր առաքելությունը։ Շնորհակալություն կուզենք հայտնել 15 տարիներու ընթացքին Telethon-ին իրենց ներդրումը բերած բոլոր նվիրատուներուն, գամավորներուն և անձնագազմին, որոնց աջակցության շնորհիվ մեր վարժարանը շարունակեց զարգիլ։ Մեր վարժարանի հարգին տակ հայ աշակերտները հասակ կառնեն ոչ միայն մարմնով, բայց նաև հոգվով, դառնալով ինքնաճանաչ հայեր, որոնց կյանքի հաջողությունները իրենց անմիջական նպաստը կբերեն մեր քաղաքին և հայրենիքի գոյատևման և փառքավաճման։ Եկեք սիրելիներ, միասին ուրջանանք և արագորեն օժանդակենք մեր վարժարանին, ուսուսի, որպես հզոր և թիմացկուն հայ քաղուտ, միասին շարունակենք մեր բազմամյա սլացքը դեպի նոր հորիզոններ։ Փարիլույս, անունս Մեղեթի Բեկմեզյան է և ես 12-րդ հասարանի աշակերտուհի եմ։ Փարիլույս, անունս Վարակ Մեսրոբյան է և ես 12-րդ հասարանի աշակերտ եմ։ Այս Telethon-ը մեր վարժարանի դարեգան տրամահավաքի հիմնական միջոցն է, որպեսզի ցկտենք լավագույնին ու ավելի բարձր չափանիշերով շարունակենք մեր երալեզու ուսումը, նվաճելով նորանոր բարձունքներ։ Երբ անցնաբես սկսի մեր վարժարանի գոյության մասին խորիլ, որպես փազգերակը մեր քաղաքին և հավաքական կյանքին, ասեմ, որ միայն հբարդությամբ կլեցվիմ։ Աշակերտական տարիներու ընթացքիս երկու շենքերու ֆիզիկական ներկայությունը և իրենց մեջ շողացող ջերմությունը միշտ տեսած և զգացած եմ։ Եթե կհավատաք, որ ես և իմ հասակագիցներս աբակային արժանավոր խոսնակները պիտի ըլլանք հայ թադի պաշտպանության, հայ մշակույթի և հայերեն լեզվի պահպանման, ուրեմն անհրաժեշտ է, որ բոլորս ցերկ երկարենք և շարունակենք պահել ու քուրքուրալ Թորոնտոյի միակ հայկական ամենօրյա վարժարանին, որպեսզի կարելի է լա մեր նման հայ աշակերտին փոխանցել մեր մշակույթը, բամությունը, ավանդությունը և անոր միջոցով պահել մեր ինքնությունը։ Հետևաբար, ձեր օժանդակության կարիքը ունենք։ Այս տարի մեր թիրախն է $375,000։ Նվիրեցեք առանց դադամսելու։ During today's program, we will show you clips from the first telethon broadcast in 2008. We hope you enjoy watching these segments that tie our past to our present. Եկեք միասին հետևենք մեր հայդակրին։
here somewhere. Is he hiding in hummingbird's honeysuckle? Is he hiding in hare's hutch? Where could baby hippo be hiding? Masani's gonna read it once, and then you guys are gonna repeat it after, ready? And then we're gonna circle all the H words. You guys are gonna come up and you're gonna circle it. Ready? H is for hippo. For hippo. Where do we see letter H? Many of our teachers and staff are former students of A.R.S. Armenian Private School. In fact, 22% of staff are alumni of our school. Let's look at their past school pictures and see what they are doing now. Մեզի համար բարձ քոյադևելը բավարար չէ։ Մենք կուզենք, որ հարաճտիմությունը շարունակվի։ Հասնել բարձրակույն գադարին, թեպի նորանոր բարձունքներ նվաճելու, այս արշավանքը անկարելի պիտի ելա առանց սեր նյութական ներդրումին։ Մենք պետք ունենք ցեզի, սիրելի բարերարներ, ծնողներ, շրջանավարտներ, հայ դպրոցի առաքելության հավատացող հայրենագիտներ, քաղուտի զավակներ։ Եկեք միասնաբար աշխատենք եւ հաջողությամբ բսակենք Telethon 2022-ը հասնելով $375,000 նպատակագետին։ Բարելույս սիրելիներ, անունս Վազիկ Շարապխանյան է, ես գրթական մարմնի ադենաբեդն եմ եւ հետս կգտնվի Հովիկ Չամիչյանը, որ գրթական մարմնի հաշվաբան է։ Բարելույս բոլորիդ։ Գրթական մարմնի գոմե գուզեմ շնորհակալություն հայտնել ծեր բոլորին, որ այսօր մեզի հետ կգտնվիք եւ գվայելեք մեր աշակերտներու ներկայացումներն ու հաջողությունները։ Այժմ Հովիկը պիտի ներկայացնի մեր անցյալ դարվա նյութական պատկերը եւ այս տարվա նախահաշիվը։ Սկսելով մեր անցյալ դարվա նյութական պատկերեն, ինչպես կտեսնեք, անցյալ տարի ծեր նյութական օժանդակությամբ հավասարակշռեցինք մեր նախահաշիվը $3.65 միլիոն։
Անցյալ տարվա Telethon-են քոյացած գումարը մեր վարժանանի ծախսերուն 14 արարերով նվաստեց։ Կորոնաժահրի պատճառով ունեցած նյութական հետևանքներ, որ պատճառ դարձավ, որ վերջին 2 տարվա նախահաշիվը դարբերել է։ Այս տարի վարժանանից նյութական ելքը կնախադեсվի մոտավորապես 3.97 միլիոն դոլար, իսկ մուտքը 3.6 միլիոն դոլար։ Նյութական բաց ունենալով 375,000 դոլար։ Այս անքանակված գումարը պիտի կործածվի հետևյալ նպատակներուն։ Կանադայի մեջ հանրային վարժարաններու բյուջեն կդրամատրվի կառավարության կողմէ։ Բայց ինչպես գիտեք, մեր վարժարանը ոչ մեկ նյութական նպաստ կստանա կառավարութենեն։ Տարվե տարի կրթական մարմինս կվստահի մեր համայնքի գազագերբություններու, ասկայներու, ծնողներու եւ շրջանավարտներու օժանդակության, որ հավասարակշռե վարժարանից նախահաշիվը։ Այս տարի եւս մեր դպրոցի նյութական իրավիճակը աստվեցավ կորոնաժահրին պատճառով։ Կշարունակենք ամեն ջիկ թափել, ապահով ձևով շարունակելու մեր աշակերտներուն դասընթացները դպրոցեն ներս եւ նաեւ արցանց հասավանտել երբ կարիքը ըլա։ Հատուկ հնադության արժանի են մեր դպրոցի ուսուցիչները, ծնողները եւ աշակերտները իրենց կատարած զողողություններուն եւ չանքերուն համար, որոնց շնորհիվ կշարունակենք միասնապար հաղթահարել այս դժվար պայմանները։ Շնորհակալություն մեր համայնքի բարեկամներուն, հայգետրոնի բոլոր գազագերբություններուն, մեր դպրոցի ուսուցիչներուն, ծնողներուն, շրջանավարտներուն եւ բոլոր անոնց, որ տարվե տարի նյութական օժանդակություն կդրամատրեն մեր դպրոցին։ Գուզեմ նշել, որ հագարակ կորոնաժահրի եւ վարժարանից դժվար պայմաններուն, շնորհիվ համայնքի նախկին տարիներուն նվիրատուներուն, վարժարանը շարունակեց հետևել կառավարության առողջապահության նախարարության թերատրանքներուն եւ բարելավել ապահովությունը ավելի քան 600 աշակերտներու։ Շնորհակալություն բոլորիդ, որ կհավատաք հայ վարժարանի սուրբ առաքելության եւ կշարունակեք թիգուն կանգնել մեր նոր սերունդներու դաստիարակության պայքարին, ինչ որ ալալան պայմանները։ Բարիօր բոլորիդ։ Եղնիկը քանած սարույցին վրա խաղալու։ Ինգա ոտքը գոդրեց ու ասավ, սարդուն շատ զորավոր ես։ Եղնիկը քանած սարույցին վրա ու ասավ, սարույց թուն շատ զորավոր ես։ Եղնիկը քնած հովին մոտ ու ասավ թուն շատ զորավոր ես եթե զորավոր ըլլայի բադին ջեղքին մեջ չի մտներ հիմա կանիմ օրինակ բանգադել պիտի հարցնեմ որ բանգադել կանիմ օրինակ վերականգնելու համար հագարիշը եւ պիտի բացատրեմ հոմանիշ բարեր դադու քանի բանգ է երկու Քրիստին մայրի երկու դուն մեկ գադու երկու աշակերտ երեք քույն մեկ բարդես ամենեն երեք գաբիչ երկու ժպտեցավ So today we are going to work on counting by tens, but also counting by ones. So we're going to do both of them kind of at the same time. So I'm going to show you our next slide. I want you to tell me how can we figure out how many there are. So you guys just told me ways of counting. Now how can I count these? Counting by tens. Counting by 11s. Perfect. So I'm not just going to go 1, 2, 3, 4, 5, 6. What should I do to the actual thing to make sure that I can count correctly? You can group them into 10, 20s, 30s, and 40s, and then you start counting like that. Perfect. So what Carney said is we can group them. What do you guys notice about my groups of 10? Together they make 20. Absolutely. What do you notice about the way my groups of 10 look?
Medium. They look like fours. What do you mean they look like fours? The top one and then Like up here? Yeah. You're grouping the tens and then you're gonna find the answer when you group all of them. Absolutely. So my groups of 10 are one line of 5 and then another line of 5. Does anyone know how many strawberries I have? 19. Okay, let's check it, okay? 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18. On tourne à la page 8. OK, on va faire notre petit test. Ils sont si curieux. Bravo. Ils sont toujours très occupés. Ils travaillent toute la journée. Dans l'air, dans l'eau ou sur la terre. Ils ont une vie extraordinaire. Ils mangent des feuilles et même du bois. Ils aiment manger n'importe où. N'importe quoi. Quoi? On recommence, oui. Ils sont si qu'est-ce. Ils peuvent prendre des milliers d'eau. Abyss. Ils sont toujours très occupés. Ensuite, Ella, page 9. Ils peuvent prendre des milliers d'eau. Sarine. Ils sont toujours très occupés. OK. Ils travaillent toute la journée. Մենք պիտի փապակեինք, որ դուք մասնակցիք մեր 2008 թվականի Telethon-ին։ Եվ ձեր հերացանները վերցնեք եւ մեզի հերացանեք ձեր նվիրատությունները փոխանցելու համար։ Դարձյալ կփապակինք, որ մասնակցիք մեր այս տարվա Telethon-ին։ Եվ ձեր մասնակցությամբ, ինչպես 2008-ին, կրկին կհասնենք մեր թիրախին։ Մոտ 15 տարի առաջ խումբը ասկայիններ անգնատարցային որոշում մարին եւ իրենց նվիրատություններով հաստատեցին հիմնադրամը Հոմի կոլոնիալ նախագահարանի եւ Բաբայան մանկաբարձի նյութական գարիկները մնայուն գերբով փոխարու նպատակով։ Հաջորդող 10 տարվա ընթացքին այս խումբի նվիրատություններով եւ իրենց կազմակերպած հadoop ծրագրերու մուտքերով գոյացած էր մոտ $225,000։ Փարև, իմ անունս Վահան Աջեմյան է։ Շրջանավարտ եմ Հոմի ամենօրյա վարժարանեն եւ Կանադահայ հիմնադրամին Armenian Endowment Fund-ի խնամակալ մարմնի անդամ եմ։ Ուրախությամբ կհայտարարեմ, որ հիմնադրամի խնամակալ մարմնի վրա ստիրահոժար գծարային այս վարժարանեն 4 շրջանավարտներ։ Ուրախ եմ դեղեկացնելու, թե 2008 թվականի վիդեոյին մեջ $225,000, որ բարոն Թաշճյանը նշեց, անցնող տարիներուն բազմապատկված է։ Այսօր դպրոցի բաժինը հասած է 2.8 միլիոնի։ Նշեմ նաև, թե Կանադահայ հիմնադրամի նվիրատվություններու ամբողջական գումարները, որոնք շահարկումի տրված են, հասած են 8.7 միլիոնի եւ կշարունակեն ամեն տարի քիչը եւս ավելնալ նոր նվիրատվություններով։ Այս ընդհանուր գումարին դարեգան շահարկումի մուտքը այս տարի մոտ $300,000 կբաժնվի արի օժանդակություն հայ գետրոնի Հովանիին դակ գործող բոլոր հաստատություններուն։ Այս տարի Կանադահայ հիմնադրամը Հոմի ամենօրյա վարժարանին կփոխանցե $96,000։ Վերջին 15 տարիներուն փոխանցած ենք $719,000։ Անշուշտ այս հաջողությունը կարելի եղավ շնորհիվ մեր խոհեմ եւ հերադես նվիրատուներուն։ Հիմնադրամը ստեղծելը մնայուն ժառանգ է։ Նվերմը, որ կշարունակե հավիդյան դալ։
գահավերժացնե նվիրադուի ընտանեկան անունը կամ արի հարկանք սիրելիի մը հիշադակը։ Մեծապես կքաչալերենք մեր հայրենագիցները եւ շրջանավարտները, որ իրենք ալ մասնագիծ դառնան այս հիմնադրամին։ Շնորհակալություն եւ հաջողություն։ 2008-ը սկսյալ Telethon-ը արիթմ եղավ, որ նոր հայ հորիզոն հերադեսիլի եթերեն վարժարանից պատուհանը բացվի Օնտարիոյի եւ Քեբեկի ագնթիրներուն առջև, որոնք մտան մեր թասարաններեն ներս եւ վկայեցին, թե ինչպես կանադահայ նոր սերունդը գսորվի, կգարթա, կներկայացնե, կփորձարկե, կասմունքե, գերքե, գաղոթե, կխաղա եւ գաջի։ Դիտենք թասաբահերեն հատվածներ։ We are going to go over our Anansi reading that we started on Tuesday. First, we're going to read the story together, and then we're going to take up the questions on the back. At one time, Anansi the spider lived in a country ruled by a queen who was also a witch. The queen announced that whoever used the word 5 would fall down dead because that was her secret name and she didn't want anyone speaking it. Now there was a great famine in the land, and Anansi was not only hungry, but he was clever. So Anansi built his home near a river, where all the animals came to get water. Whenever an animal came to drink water, Anansi would call out to them, "Please tell me how many yam hills I have here." I can't count very well. One by one, the animals would say 1, 2, 3, 4, 5, and would fall down dead. Then Anansi would eat the animal and be satisfied, for a short time at least. Time passed and Anansi built a larger home near the water and planted another garden. This story shows that what they say is true. Being greedy doesn't pay. Now, if you flip the paper over, we actually had some questions that we needed to answer. Why doesn't the queen want anyone to say her secret name, 5? Aura? Maybe she was embarrassed because her name is a number. Maybe she was embarrassed that her name was a number. Bonjour les 5e, comment allez-vous aujourd'hui? Ça va bien, merci, et vous? Ça va très bien, merci. Les élèves, dans cette unité, nous avons appris à propos des magasins au centre d'achat. Je vais vous poser quelques questions à propos des magasins. Où vas-tu si tu veux acheter du pain? Si je veux acheter du pain, je vais à la boulangerie. Très bien. Et si tu veux acheter des disques? Je vais au magasin de disques. Et pour des timbres? Je vais au bureau de poste. Tu as faim, tu veux manger une pizza à l'école. Où vas-tu? Je vais au restaurant. Ou bien? À la pizzeria. Donnez-moi quelques exemples. Pizza. Ou bien? Kalina? Pizza Hut. Très bien. Est-ce qu'il y a d'autres exemples? Pizza Nova. Super. Tu es malade, tu veux acheter des médicaments. Où vas-tu? Je vais à la pharmacie. Et pour des fruits et des légumes? Au supermarché. Ou bien à l'épicerie. C'est l'hiver, tu veux acheter des skis et des patins. Mélanie, où vas-tu? Je vais au magasin de sport. Et pour regarder un film, Palik? Je vais au cinéma. Très bien. Et finalement, Lara, tu veux retirer de l'argent. Où vas-tu? À la banque. Très bien. Donnez-moi quelques exemples de banques à Toronto. La Banque Royale. Très bien. Pailak? La Banque TD. La banque CIBC. Très bien. Bravo les élèves. Notre école, notre avenir. "15 years later, the number of graduates from A.R.S. Armenian Private School has grown to over 780 students. Our school continues to promote Armenian heritage, exemplary character, and academic excellence.
In fact, 100% of our A.R.S. Lapoyan High School graduates who have applied to a post-secondary program have been accepted. With your support, the school can continue to thrive and support the aspirations of all our students. Together, we all play a role in educating future generations. Թեբի նորանոր բարձունքներ։ Այժմ վերադառնանք դասարանները եւ դիտենք մեր աշակերտներուն առօրյային մասեր։ All right, boys and girls, so let's review what we were looking at yesterday. Yesterday, we talked about choosing a graph for our data. So look at the 4 graphs that I have written over here. Why is the broken line graph different from the other ones? It is different because it is most suitable for a trend in our data. Excellent. Very good point. The broken line graph shows a trend. So who's going to remind us what a trend is? A trend looks for change over time. Exactly. If my data is changing and it's changing over time, we have a trend. So let's look at our 2 charts. Who's going to tell us for this chart if we have a trend or if we don't have a trend? It has a trend. For the second chart. No, we do not have a trend because there's no time. It's only like grades. Exactly. We have groups of grades and there's no time. What I want you to do is I want you to guess what scale I used for this graph. I think you went up by 10s. 15. 15. Any other answers? I think you were going up by 5. You're going up by 5? Now, if I went up by 5s here, do you think I skipped any values? I think you start from 60 because there's no other numbers lower than that. Okay, so yeah, in this case on my graph, I actually started with 70. Why we are having this trend? What's a reason for this trend? Sophia? Because maybe somebody might be busy and that will decrease the amount of people buying the cookies. Okay. By the end of the week, they're probably out of ingredients to make the cookies. Okay. Yesimalush Hayastani Arevaham Hanem Sirum Merhin Sazi Bohpanabak Latagumad Lanem Sirum Ananaman Zaineri Ubateri Puirabarman Նայիրյան աղջիկների հեզաջգուն բարն եմ սիրում։ Ես շատ ուրախ եմ, որ հաջողած եմ այս վարժարանը, ուր սորված եմ հայ լեզուն, ասմունքն ու բարը։ Ուրեմն կսկսենք ներկայացնելու այսօրվա մեր հեղինակը։ Սերլի կսկսի Սաջիս։ Երվանդ Հոդյան երկիծապան է, այսինքն իր քրությունները խնդուկի քրագանություն են, հաջող քնթացնող կամ քնաթադող նյութերով։ 1869 թվականը շատ բարեփեր տարիմը եղած է հայ ժողովրդին համար։ Երվանդ Օջյան, Հովանես Թումանյան, Լևոն Շանդ եւ Գոմիտաս բոլորն ալ ծնած են նույն թվականին 1869-ին։ Հաճելի եւ հետաքրքրական է պատմելու ցևը, իսկ ոճը շատ հստակ եւ հասկանալի։ Իր կորձերեն ոմանք վեբեր են, ուրիշներ երկիծական, ձաղրող քնաթադող, ինչպես ուղևորություն թեպի ձաբլվար կամ 12 տարի բոլսեն դուրս գիրկը։ Եղած է քանի հաջորդական թերթերու խմբագրության անդամ եւ գրած է հարյուրավոր կարճ հոդվածներ, հաջող խնդացնող կամ քնաթադող նյութերով։ Այս հատվածի մեջ Երվանդ Հոդյանը պատմե թրվակը իր թափառումներեն։ Անշուշտ ասկե 130 տարի առաջ ճամփորդության պայմանները թեր դժվար լալով մարդիկ շատ նվազ կճամփորդեին։ Ավելի դժվար էին նաև կեցության պայմանները օդար երկիրներու մեջ, հատկապես հեռավոր եւ քիչ զարգացած երկիրներու։ Ավելի ճշգրիտ Օդյան հոսմեմ խնդուկի ցևը գործած է, կբատմե հյումորով, նաև մեզ կխնդացնե ինքն իր վրա խնդալով։ Հնդկաստանի գիշերները։ Հնդկաստանի առաջին գիշերս շատ հաճելի չանցավ։ Բանթոգավեդը, որ հետս բարեկամացած էր, տվավ գարկմը խրագներ, որոնք ձիզ քիչմը մոտահոգեցին։ Բադուհանին փեղգերը լավ քոսեցեք քնանալի առաջ, քանի դակին բաժարով ստիպված եք ապագիները բացկել։ Եվ ինչու պետք է փեղգերը քոսեմ։
որովհետև քիշերները ակրավները սենյակ կմտնեն ու ամեն բան դագնու վրա գնեն, նույնիսկ կնան ցերքուլ բաները, փողգաբը, շաբիգին օծիկը, թաշկինակները, թևի կոճակները եւ այլն քողնալ, իսկ եթե ձանր քուն ունիք, գնան նույնիսկ ցեր թեմ կխածնել։ As you're taking a step, your arm is coming under, you can do it with me, straight up. If it goes on an angle, your ball's gonna go on an angle. So you're gonna put your arm out, straight up, okay? We will go one at a time and try and put it over the net. If you don't get it over the net, that's okay. If you need to move up closer, you may do that as well. You're going to stand a little bit away from your partner. You're going to gently throw it, and they're going to hit it back to you. Ready? Nice. And you're just going to continue. Throw it 5 times. Perfect. Մեր բասկետբոլի խումբը մասնակցեցավ Willowwood Warriors-ին tournament-ին մեջ։ Այս tournament-ին ընթացքին մրցանակը պիտի դրվեր եւ այդ մրցանակը ես ստացա MVP եւ անգնշանագե Most Valuable Player։ Հբարդ եմ, որ անցնող 15 տարիներու ընթացքին մեր աշակերտները մասնակցած են զանազան միջ վարժարանական մարզական մրցաշարքերու։ Օրինակ, track and field, cross country, basketball, soccer, volleyball, badminton եւ chess, ուր կարողացած են ցեր ցկել գարտնա ախոյանական հաղթանակներ։ Թիդենք տեսանյութեր, որոնք բոլորն ալ կզարգացնեն եւ կհարստացնեն մեր աշակերտներու գիտելիքներն ու ներաշխարը։ So yesterday we started looking at the chapter A Plague of Madness. We've looked through what is a plague, what is madness, what is the plague of madness. All right, can we do a quick recap? Based on your understanding, what is a plague? A plague is anything that is contagious to humans or other mammals, and it often spreads really quickly with a high mortality rate. All right, fantastic. Endurance, survival. We also talk about pride, strength, and self-esteem. How do we see this being projected in the Motley family? You can see that they keep their pride and their tradition. They still have the stories of the First Nations peoples. They have their hair long, and they hunt very traditionally. All right. So before we look at the analytical aspect of it, I want to hear what you think. Do you think circumstances make people turn bad, or that people make circumstances bad to begin with? I think circumstances make people turn bad because nobody really starts out bad, but their decisions that they take lead them to turn bad. Okay. So, second question, and then we're going to look into the text responses. If your family and friends were in danger, what would you do to save them? So this exchange begins to introduce the idea that in desperate times, the family may have to do drastic things in order to survive. All right, yes. Okay, so the game we're playing today is called Word Chain. And what it is going to be, it's going to be testing your skills. Now that that's done, I'm going to divide you guys into 3 groups. How does the game work? It is simple. We're going to start with the red team. We're trying to create a sentence, okay? Each person will give 1 word.
As you give me more words, we're adding complexity to the sentence, right? How do we win this game? We're going to score points. Each word in your sentence adds 10 points. Period. Identify for me a grammatical term in this sentence, please. Ate is a verb. I agree with you. All right, this team is now done. We are scoring 140 points so far. Or are we? Zendaya. Like from Spider-Man? Yeah. Okay. And? Yeah, we're not supposed to be consulting with one another at this point. Starring. What? In? Marvel? And is a conjunction. And? New is an adjective. But words can be many different things. We saw that words can be nouns, they can be subjects, they can be part of a complete subject, etc., etc. So there's lots of different answers to one. So yeah, in this case, Marvel can function as those two different things. Okay, so looks like we got a tie between these two teams. At this time, we would like to thank all past chairs and volunteer committee members who have worked tirelessly in the Telethon committees over the past 15 years. Their successful fundraising efforts have played a critical role towards the continued betterment of our school. We would also like to thank the Nor Hai Horizon team. Their partnership and hours of hard work, videotaping and editing have led to the production of all the entertaining and informative telethon shows over the past 15 years. Սիրելի Տորոնտոյի հայություն, դուք բախտավոր եք ունենալու հայկական վարժարան, ունենալու գրթական օջախ, հոմի ամենօրյա վարժարան, կոլորյան, լապոյան վարժարաններ։ Այստեղ ծեր զավակները, մեր զավակները կհաջախեն որպես առողջ միջավայր հասակ առնելու, թրծվելու, մեծնալու, գիտությամբ հարստանալու, բայց մանավանդ հայությամբ շնչելու եւ վաղը հայությամբ ստեղծագործելու, պայքարելու եւ մեր ինքնությունը բահելու։ Հայ դպրոցը մեծ թերագադարություն ունի եւ կարեւորություն կներկայացնի մեր համայնքին ներս։ Այս առումով որպես ամրոցը խարիսխը մեր քոյության հայ դպրոցի նկատմամբ մենք առավել հոգացու պետք է ելանք։ Մեր բոլոր ընտանիքները, մեր բոլոր միությունները, մեր եկեղեցիները, մեր զավակները պետք է զորավի կլան հայ դպրոցի քոյության պահպանման համար։ Այս օրերուն երբ Telethon-ը կգադարվի, բոլորդ իմ գոչս է մասնակցեցեք նվազագույն ձևով,
Ձեր կարողության չափով հայ դպրոցը ոտքի բահելու, կանգուն բահելու եւ իր քոյությունը եւ իր առաքելությունը շարունակելու համար Աստված զորացնե ձեզ, Աստված պահպանե մեր ընտանիքները, բայց նաեւ փառք հայ դպրոցին։ Սիրելի հանդիսադեսներ, արդեն իսկ հասած ենք մեր հայդակրի ավարտին։ Անգամ մի ևս, եթե դակավին արիթը չունեցաք ձեր մասնակցությունը բերելու, հաջեցեք հեռացայնել 1866-277-5101 TV-ին եւ կամ այցելել A.R.S. armenianschool.ca գայքեջը։ Որքանալ լա ձեր նվիրատվությունը, ձեր օժանդակությունը կարևոր է։ Միացեք մեզի հառաջիկա շաբաթ հավելյալ դեղեցությունները ստանալու մեր վարժարանին մասին։ Գազագերբությամբ համասկային հայ գրթական և մշակութային միության քրական հանձնախումբին առցանց զրույցներու շարք նյութ Արցախի մշակութային ժառանգությունը։ Նյութը պիտի ներկայացնե դոկտոր Աննա Լեյլոյան Եգմալյան Փարիզի արևելյան լեզուներու և քաղաքագրթություններու ազգային հիմնարկի դասախոս, հետազոտող և արվեստաբան։ Շաբաթ 12 մարտ 2022-ին Թորոնտոյի ժամով կեսօրվա ժամը 12-ին։ Արձանագրության համար այցելեցեք Literary@ համասկային toronto.ca ժամկետ 10 մարտ 2022։ Քաշապատ թարցյալ ցեզ դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր ծանոթություններուն կամ նվիրատվության համար գրնակ թիմել հետևյալ երջնամագի հասցեին։ Ցտեսություն։